Ողջույն, ընկերներ, ավարտին է մոտենում մեր հոլովակների շարքը, որտեղ մենք քննարկում ենք գրողի տարած մոտիվացիա գրքի բոլոր գլուխները առանձին-առանձին, եւ մենք հասանք տրամաբանական վերջին 8-րդ գլխին, որտեղ քննարկում ենք, թե ինչպես ստեղծել մոտիվացիան։ Գլխավոր հարցը չէ այն, ինչ որ կարևոր է մեր թեմայի մեջ, բայց եզրափակիչ հարցն է, որին պատասխանելով մենք դրամաբանական ավարտին կմոտեցնենք բոլոր քննարկումները, որը մինչև այս ունեցել ենք։ Եվ այսպես ինչպես են գտնում մոտիվացիան։ Նախ եւ առաջ առաջին բանը, որ պետք է հասկանալ ես հարցում, որ չկա առանձին մոտիվացիա, որը կարելի է գտնել, ու դա լավ է, ու դա իմաստ ունի, ու եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Շատ կարևոր է գիտակցել, որ մոտիվացիան իր հետ ունի կծված հիմքեր, եւ բոլոր այդ հիմքերը նույնպես նույնքան կարևոր են, ինչքան կարևոր է հենց բուն մոտիվացման process-ը։ Մեր նախկին գլուխներում մենք խոսել ենք օրինակ սոցիալական, մշակութային, միջավայրի, ստանդարտների եւ այլ հարցերի մասին, որոնք նույնքան կարևոր են, ինչքան 8-րդ գլուխը, որում մենք քննարկելու ենք հենց բուն մոտիվացման process-ը, որովհետեւ եթե բոլոր բաղադրիչները իրար հետ չխառնենք, չենք ստանա այն աղցանը, որին մենք այդքան նվիրական ձգտում ենք հասնել։ Եվ այսպես, առաջինը գիտակցում ենք, որ բոլոր մասերը կարևոր են եւ ինքը իրենով առանձին մոտիվացիան չի, որ մեզ պետք է։ Երկրորդը, մոտիվացման 3 ուղիներ կան մարդուն։ Եվ եթե հիշեք, մենք 3-րդ գլուխը քննարկելիս քննարկում ենք այն, որ մարդու բազային երկրորդ գլուխը ոնց որ քննարկելուց, եթե չեմ սխալվում, երկրորդ գլուխներ, որտեղ խոսում ենք մոտիվացիայի առաջացման պայմանների մասին եւ պատմության մասին, մենք խոսում ենք նրա մասին, որ գոյություն ունի մարդու 3 բազային բնազներ, որոնք իրականացնելու համար մեզ պետք չեն ոչ մի տեսակի մոտիվացիաներ։ Եվ ես եկել եմ ձեզ ասելու, որ ընկերներ ջան, հենց այդ բազային 3 բնազներն էլ հանդիսանում են մեր մոտիվները։ Ու փաստացի, եթե փորձենք մարդու ամբողջ կյանքը վերլուծել, սկզբից մինչև վերջ, կհասկանանք, որ նրա գործողությունների ցանկացած դրսևորում հանդիսանում է մոտիվացիա բնազդից դրթված։ Հիմա տեսեք, օրինակ սուրճ խմելը։ Օրինակ սուրճ խմելը ինձ տալիս է էներգիա։ Ողջ մնալու տեսանկյունից դա օգտակար գործողություն է, որը ես կարող եմ պահպանել որպես սովորություն։ Կոստյում հագնելը, ողջ մնալու տեսանկյունից չէ, բայց խմբին պատկանելու տեսանկյունից ինձ համար շատ կարևոր է, որպեսզի ես կոստյում հագնեմ, որպեսզի այդ կոստյումով խմբի կողմից ընկալվեմ այնպիսին, ինչպիսին ես կուզեի, որ ինձ ընկալեին։ Հակառակ դեպքում ես կարող եմ այսօր լինել իմ տնային շորերով ու պատմեի ձեզ, ինչու՞մ է կանոնում մոտիվացիայի խնդիրը կամ բացատրությունը։ Բայց դա կընկալվեր այլ կերպ, ու որպեսզի ես խմբում ճիշտ դիրք զբաղեցնեմ, որը ես ցանկանում եմ, ես գնում եմ ինձ համար կոստյում, այդ կոստյումը հագնում եմ։ Եթե վերցնեինք բնազդային տեսանկյունից, դա խմբին պատկանելու, խմբում ցանկալի տեղը զբաղեցնելու ձգտման դրսևորում է։ Եվ այսպես կարելի է բաժանել մեր կյանքի բոլոր գործողությունները, որը որ մենք անում ենք, համասարանը ընդունվելը, ավարտելը, աշխատանքի ընդունվելը, հաց ուտելը, հարսանիքը, ընկերուհի ունենալ բաժանվելը եւ այլ բոլոր գործողությունները, որը մարդը անում է իր կյանքում, կարելի է տեղավորել բազային 3 բնազդների մեջ։ Ոստի, ինչ հետեւություն է տրամաբանական շղթան ո՞նց է բերում կապվում նրա հետ, թե ո՞նց պետք է մենք ստեղծենք մոտիվացիա մեզ համար։ Սա նշանակում է այն, որ մենք որպեսզի ստեղծենք մոտիվացիա, օրինակ վերցնենք գործարարությամբ զբաղվելու, մենք պետք է ազդենք մեր բազային 3 մոտիվների վրա։ Առաջինը, պիտի ստեղծենք իրավիճակ, որտեղ գործարար չդառնալը կլորոշի մեր ապահովության մեջ ապրել, չապրելու հարցը։ Օրինակ, կլինի դա վերջին տարբերակը, որով որ մենք կարող ենք իրականացնել ապրել իմաստավոր մեր կյանքը։ Երկրորդ, դա կլինի միակ հնարավորությունը գործարարությունը, որպեսզի մենք զբաղեցնենք սոցիալական այն դիրքը խմբում, որում մենք փորձում ենք հասնել, որին մենք փորձում ենք հասնել։ Շատ կարևոր է, որ գիտակցեք, սա կապված է սոցիալական բնազդի հետ, իսկ սա ողջ մնալու։ Եվ վերարտադրման բնազդը, վերարտադրման բնազդը այն բնազդն է, որով որ մենք
ձգտում ենք մեր գեները ուղարկել ապագա, եւ այդ բնազդով պայմանավորված մենք փորձում ենք հասարակության մեջ հիացնել, ու նույն կոստյում կրելը հիացնելու ինչ որ մի միջոց է, որով մարդիկ փորձում են սոցիալական որոշակի դիրք զբաղեցնել, որպեսզի հիացնեն, որպեսզի իրենց գեները փոխանցեն ապագա իրենց համար նախընտրելի էակների հետ, մարդկանց հետ։ Եվ այս տեսանկյունից, երբ որ դիտարկում ենք գործարարությունը, նաև հանդիսանում է հիացնելու միջոց, որովհետև պատկերացրեք ձեր սիրելի աղջկա խոսքերը ինչպես է հնչում, երբ նա ներկայացնում է իր ծնողների մոտ ձեզ։ Ինչքան հիացմունքի առարկա է դա հանդիսանում, երբ ձեզ ներկայացնում են որպես գործարար, իսկ իմ ընկերը գործարար է։ Ինչքան լավ եք դուք այդ պայն ձեզ զգում, երբ ձեզ ներկայացնում են որպես գործարար։ Սա էլ երրորդ մոտիվը, որով դուք կարող եք հիացնել մարդկանց ձեր ձգտումով, որպեսզի դառնաք գործարար։ Բայց շատ կարևոր բան կա այստեղ, նորից վերադառնալով նրան, ինչը ես անընդհատ կրկնում եմ, բայց կարծում եմ, որ երբեք դա ավելորդ չէ ասել, որ բուն մոտիվացման պրոցեսը դա վերջնարդյունքն է, եզրափակումն է, բայց մինչև դա բոլոր փուլերը պետք է հաշվի առնելու անցնել դրանցով։ Եթե մենք դա չանենք, շրջանցենք բոլորը ու միայն բռնենք մոտիվացվենք, վերցնենք դիմում, գրենք աշխատանքից դուրս գանք ու գնանք գործարարությամբ զբաղվելու, այդպիսով ստեղծելու ենք մոտիվացիա։ Այո, եթե դու աշխատանք չունես, եթե դու չունես եկամտի ոչ մի այլ աղբյուր ու ունես գումար, որ պիտի վաղվանից սկսես դրանով ինչ-որ մի բիզնեսով զբաղվել, օքեյ, բիզնես զբաղվելը կլինի մոտիվացիա, կունենաս մոտիվացիա բիզնեսով զբաղվելու, բայց քանի որ դու չես ստեղծել համապատասխան հող, քանի որ դու պատրաստ չես դրան, քանի որ ոչ քո շրջապատը, ոչ քո ստանդարտները ոչինչ չի նպաստում նրան, որպեսզի դու հասնես հաջողության, որպեսզի դու ձգտես մնալ մոտիվացված ու էֆեկտիվորեն օգտագործես քո մոտիվացիան, ցավոք սրտի ոչ մի լավ բանի էլ դա չի բերի։ Ու ես ոչ մեկի խորհուրդ չեմ տա գնալ նման քայլերի, մոտիվացվել, ստեղծել մոտիվացիա այն պայմաններում, երբ դուք դրան պատրաստ չեք։ Գիտակցեք, որ ձեզ կարևոր է պատրաստ լինել ինչ որ մի պահի ու նոր գնալ այդ քայլերին, որովհետև մոտիվացիան այնպեսի բան է, որ եթե ստեղծեցիք մոտիվացիա, հետ դարձի ճանապարհ էլ չկա, որովհետև իրավիճակը արդեն ձեզ ստիպում է ինչ որ մի բան անել դրա հետ։ Դուք չեք կարա կանգնեք մեծ լսարանի առաջ, օրինակ, կամ ձեր գործարար ընկերների մոտ կանգնեք ու խոստանաք կամ հայտարարեք, որ դուք պատրաստվում եք ձերը հիմնել ու դա չանեք հետո, որովհետև դուք ձեր խոսքի արժեքը, ձեր արժանապատվության զգացումը, պատվի զգացումը կորցնելու եք դրանով, որպեսզի նման հայտարարություն անեք, դուք պետք է համապատասխան հող պատրաստեք դրա համար ու նոր անեք այդ հայտարարությունը, որ այդ հայտարարությունը անելուց հետո այն մոտիվացիան, որ ձեզնից ուրիշները սպասելու են որոշակի հաջողություններ, ձեր օգտին խաղա, այլ ոչ թե ձեր դեմ։ Այս ամենը լսելով, այս ամենին ծանոթ լինելով, շատ տարբեր եզրահանգումներ կարելի է ունենալ, ինչպես սա կարելի է կիրառել կյանքում, ինչպես սա կարելի է օգտագործել ձեր կյանքը ավելի էֆեկտիվ ու հետաքրքիր դարձնելու համար։ Բայց ես ուզում եմ մի կարևոր հետևություն ասել գրքից, որը կուզեմ բոլորը ձեզ հետ տանեք։ Գիրքը նրա համար չի, որ դուք կարդաք ու հասնեք հաջողության։ Գիրքը նրա համար է, որ դուք հասկանաք ինչ է մոտիվացիան։ Եվ փաստացի ոչ մի գիրք չի կարող երաշխավորել ոչ մեկիդ համար հաջողություն, որովհետև իրականում ձեր հաջողությունը նույնիսկ ձեզնից չի կախված, որ մնաց ինձնից կախված լիներ։ Ձեր հաջողության հասնել չհասնելու հավանականությունը 50-50 է, որովհետև 50%-ով այն ամենը, ինչ որ ես ձեզ տվեցի ու պատմեցի, կախված է ձեզնից։ Այո, դուք կարաք ձեր բաժին 50%-ը ապահովեք, լինեք աշխատասեր, մոտիվացված, բարձր ստանդարտներով, լավ շրջապատում եւ այլն, բայց կան իրավիճակներ ու պայմաններ, որոնց վրա դուք ազդեցություն չունեք։ Դա քաղաքական իրավիճակը երկրում, դա պատահական իրադարձություններ, որոնք աշխատում են կամ ձեր դեմ, կամ ձեր կողմ, իսկ դա որոշված չի ոչ մեկի կողմից ում դեպքում ոնց լինի, այլ դա ուղղակի լինում է այդպես, որովհետև իրադարձությունները այդպես են զարգանում, ու մենք ցավոք սրտի դրանց հետ ոչինչ չենք կարող անել։ Ես չեմ կարող ազդել նրա վրա, թե ովքեր կտեսնեն իմ հոլովակները ու կհավանեն։ Հնարավոր է այս հոլովակը դիտի մի հոգի, ու այդ մի հոգու դիտելը ինձ համար լինի շատ փոփոխական իմ կյանքում ու նոր հաջողությունների սկիզբ, բայց այդ դիտել չդիտելու հավանականությունը 50-50 է, ու ես չեմ կարա նրա վրա ազդեմ, որ այդ մարդը դիտի թե չէ, բայց իմ կողմից հասանելի 50%-ը, որ ես կարող եմ անել, որպեսզի դա տեղի ունենա, ես անում եմ, ու չսպասելով, որ 100%-անոց դրանից հետո հաջողություն է լինելու, թողնելով ամեն ինչ իրադարձությունների հույսին։ Այս գիտակցումը ձեզ ավելի թեթև թույլ կտա վերաբերվեք այն ամենին, ինչ որ ես նկարագրել եմ գրքում, եւ ավելի
թատրոնում ոնց է դերասանը դուրս գալիս բեմ ու խաղում, այ տենց թեթևությամբ մոտենալ ես հարցին ու ավելի գեղեցիկ խաղալ, քան եթե լարվեք ու փորձեք ամեն ինչ իրականում անել ճիշտ ըստ կանոնակարգի եւ այլն եւ այլն, դա ամենևին էլ այդպես չի աշխատում։ Շնորհակալություն, որ այս ամենը անցկացրեցիք, այս կարճ ճանապարհորդությունը ինձ հետ բաղկացած 9 հոլովակից, եւ հուսամ, որ այն խորհուրդները, որոնք որ ես տվեցի, կիրառելի կլինեն ձեզ համար կյանքում, եւ դրանց ուսումնասիրությունը չեք դադարեցնի միայն այս հոլովակներով։ Ես խորհուրդ կտամ անպայման գիրքը կարդալ, որովհետեւ ավելի մանրամասն քան գրքում ես ոչ միտեղ չեմ կարող ֆիզիկապես ներկայացնել, որովհետև եթե նստել գիրքը կարդամ այսօր, կվերջացնեմ երևի մի 15-16 ժամ հետո, այդ նշանակում է, որպեսզի ես այն ամենը, ինչ որ գրել եմ գրքում, ձեզ պատմեմ, անհրաժեշտ է 15-16 ժամ, ինչը ֆիզիկապես ցավոք սրտի ոչ մեկս չենք կարողանել, եւ հենց այդ պատճառով էլ ես խորհուրդ եմ տալիս անպայման, եթե հոլովակների արդյունքում հասկացաք, որ շատ հետաքրքիր մտքեր կան, որոնք որ ձեզ մոտ են ու կարող են ձեզ օգտակար լինել, ավելի խորը հասկանալու համար բացեք գիրքը ու սկսեք կարդալ այն։ Խոստանում եմ իմ կողմից, որ հետաքրքիր համեմված հումորով կոնտենտը գրքում ձեզ չի թողնի, որ տխուր ու միապաղաղ ժամանց ունենաք գրքի հետ, անպայման հետաքրքիր անցնելու։ Շնորհակալ եմ ձեզ, որ մնացիք մեր շարքը դիտեցիք մինչև վերջ։ Կարող եք բաժանորդագրվել իմ ալիքներին, որոնք որ ես կնշեմ նկարագրության մեջ, եւ ինչու՞ չէ հենց YouTube-յան ալիքին ու լայքել ես վիդեոն, ու միգուցե եթե այս հոլովակների շարքը գտնի հետաքրքրություն լսարանի կողմից, մենք շարունակենք այս ֆորմատով ձեզ համար նկարահանումներ անել։ Շնորհակալ եմ բոլորիդ, մաղթում եմ ձեզ լինեք հետաքրքիր կյանքով ապրող մեկը, ով ունի բավականաչափ պատճառներ, որպեսզի այլևս չփնտրի գրողի տարած մոտիվացիա։ Շնորհակալություն։